Հանրապետականների ցոմանք ցանկանում են թույլ չտալ նախագահական ընտրարշավի հանրապետական առաջատար Դոնալդ Թրամփին հաղթել կուսակցական առաջադրման մրցարշավում։ Խոսելով 5-7 օրը Յութայի Հինքլի համալսարանում, ԱՄՆ-ի նախագահության նախկին տեխնացու Միթ Ռոմնին նշել է, որ եթե հանրապետականները Թրամփին առաջադրեն, Միացյալ Նահանգների ապագան հետընթացի վտանգի առջև է կանգնած։ Donald Trump is a phony, a fraud. Դոնալդ Թրամփը կեղծ է, նրա խոստումները կեղծ են, ինչպես նրա գիտական կոչումը Թրամփի համասարանից։ Նա խաղում է ամերիկյան հասարակության անդամների հետ։ Նրա ներքին քաղաքական դիրքորոշումները տանելու են տնտեսական ճգնաժամի, նրա արտաքին քաղաքականությունը ամերիկան դարձնելու է պակաս անվտանգ։ Ռոմնիի խոսքերով Թրամփին առաջադրելը կուսակցության կողմից կնշանակի հաղթանակը նվիրել դեմոկրատական կուսակցության առաջատար Հիլլարի Քլինտոնին, ով ըստ Ռոմնիի չպետք է դառնա նախագահ։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։